Եվ ինձ համար առնվազն զավեշտալի է, որ Արցախի սահմանադրությամբ օժտված լիազորություններով անձը փոխարեն իր աշխատասենյակից կառավարի հակաճգնաժամային պրոցեսը, իսկ Արցախը արդեն 8-րդ ամիսը պաշարված է, ես Նիկոլի ոճով պոպուլիստական գործերը գնա պալատկում նստելա, պալատկում նստում ինչ անում, դու պատկերացնում եք, Արցախը պաշարված է, բլոկադայի մեջ է, դու պատկերացնում եք խորհրդային բանի մեծ հայնականի տարիներին, Լենինգրադի բլոկադայի տարիներին, օրերին, Ժդանովը, որը Լենինգրադի ղեկավարն էր, ոչ թե իր աշխատասենյակից հակաճգնաժամային կառավարում իրականացներ, այլ գնա Լենինգրադի Էրմիտաժի դեմը կամ ասենք Սմոլնիի դեմը մի հատ պալատկա դնել ու պալատկից բանան էր, ասեմ նստածույց եմ անում, անգործություն, շոու, քաղաքական իմպոտենցիա է, ի՞նչ է,